Հագայի հետ հանդիպումներում դա կարծում եմ բոլորիս համար հստակ է։ Հանրային ռադիո։ Շնորհակալություն։ Պաշտպանության նախարարությունը րոպեներ առաջ նորից հաղորդագրություն տարածեց, որ Սյունիքի մարզի ներքին բնակավայրի ուղղությամբ դարձյալ կրակոցներ են եղել եւ 2 օր առաջ վարչապետը ճեպազրույցում պնդում էր, որ Սյունիքը վտանգված չէ, պատերազմ չի լինելու։ Ես ձեր գնահատականն եմ խնդրում այս իրավիճակին եւ նաեւ երկրորդ հարցը այս օրերին շատ է քննարկվում ՀԵՑ-ը պետականացնելու մասին, շատ արագ պետականացնելու մասին գործընթացը։ Դուք ինչպես եք պատկերացնում այդ գործընթացը եւ նաեւ նման նախագիծ շրջանառվում է թե ոչ եւ այդ վարչապետի ասած շատ արագը ինչպես պետք է տեղի ունենա, եթե դեռ օրենքի նախագիծ չկա այդպիսի։ Ոչ միայն Հայաստանում, այլ առհասարակ միջազգային պրակտիկայում սեփականության դեմ ոտնձգությունները համարվում են ամենածանրերից եւ դա ոչ միայն այստեղ ներքաղաքական հարթության խնդիր է Սամվել Կարապետյան եւ իշխանության մակարդակում, այլ սա հետագայում Հայաստանի իմիջի եւ հատկապես ներդրումային միջավայրին հասցվող մեծագույն վնաս է, որովհետեւ յուրաքանչյուրը, սկսած ռուսական ընդհանուր կապիտալից, որը բավականին ազդեցիկ է Հայաստանում, վերջացրած առհասարակ արտասահմանյան ներդրումային այս պոտենցիալից յուրաքանչյուրը ինքը իր համար վերլուծում է, թե ինչ կարող է իր հետ տեղի ունենալ, եթե նա ինչ որ իրավիճակում անի որևէ արտահայտություն, որը չտեղավորվի իշխանության պատկերացումների շրջանակներում։ Այսինքն ավելի վտանգավոր բան Հայաստանի Հանրապետության համար շատ քիչ կարելի է պատկերացնել տնտեսական եւ ներդրումային այդ հարվածների տեսանկյունից։ Ինքս ընթացակարգը որևէ ձեւով չեմ կարողանում պատկերացնել, բայց այստեղ իրավական գործընթաց չէ, որբիզի մենք քննարկենք դրա ընթացակարգը խորհրդանով է, կառավարության որոշմամբ է, թե այլ ձևով է։ Հստակ տրվել է քաղաքական հանձնարարություն եւ այդ քաղաքական հանձնարարությունները Հայաստանում այս 7 տարին արտահայտվել են հետեւյալ ձևով կա թիրախ եւ անկախ այն հանգամանքից թե ով ոնց կարող է դա իրականացնելու է այստեղ օրենքի եւ սահմանության խնդիր չկա ինչպես չկար օրինակ Սամվել Կարապետյանի նկատմամբ այդ քրեական հետապնդում ասվածի հրապարակումից հետո ապա քաղաքական շարժառիթներով նրա դրամ հարձակումների շարք սկսելու առումով որի վերջնահետևանք ինչպես ասացին նրա կալանավորումներ Ինչ վերաբերում է պաշտպանության նախարարության հայտարարությանը, հատկապես երբ որ դա հնչում է Հայաստանի իշխանությունների հավաստիությունների տրամաբանության ներքո, գիտեք, այլ բան է թե ինչ է ուզում կամ ինչ ցանկություն ունի Հայաստանի Հանրապետությունը կամ նրա իշխանությունը, լրիվ այլ բան է թե ինչ են մտածում քո այն հարևան պետությունները ովքեր քո երկի նկատմամբ բարբերաբար արտահայտում են տարածքային հավակնություններ, ովքեր տարբեր շրջաներում կամ վերջին 3 տասնամյակում բազմիցս ագրեսիա են դիմել քո ժողովրդի կամ քո պետության նկատմամբ։ Ադրբեջանն ու Թուրքիան տարբեր առիթներով բավականին հստակ ասել են, որ աշխարհում ներկայումս գործում է ոչ թե միջազգային իրավունքը, այլ գերակայող է ուժը եւ այս պարագայում նրանք համարում են, որ 44-օրյա պատերազմը, դրան հաջորդած ժամանակահատվածը, Հայաստանի տարբեր տարածքների օկուպացիան 20-23 ժամանակահատվածում, 23 թվականին Արցախի ամբողջական օկուպացիան, նրանք համարում են, որ տեղի ունեցել ոչ թե իրավունքի, այսպես ասեմ, հրմամբ, այլ դա տեղի ունեցել թուրք-ադրբեջանական տանդեմի ուժի գերակայության պայմաններում։ Հիմա Եթե իրենց համար այսպես կոչված միջանցքային տրամաբանությունը ռազմավարական խնդիր է եւ իրենք Հայաստանի հետ չեն կարողանում իրենց պատկերացումների շրջանակներում լուծում գտնել, ապա որևէ մեկը չի կարող բացառել, որ այդ ամենը տեղի կունենա ուժի կիրառման միջոցով։ Ընդ որում, երբ որ մենք խոսում ենք Սյունիքի մասին, պարտադիր չէ այդ ագրեսիան, էսկալացիոն դրսևորումները, հնարավոր մասշտաբային գործողությունները տեղի ունենան բացառապես Սյունիքի նկատմամբ։ Հնարավոր է տեղի ունենան սահմանագծի մեկ այլ ուղղությամբ, բայց նպատակը լինի մեկը՝ ճնշման միջոցով եւ սադրանքներ հրահրման միջոցով հասնել Հայաստանի կողմից զիջմանը։
Այնպես որ իմ համար խիստ զարմանալի է, երբ որ հայաստանյան իշխանությունները եւ հատկապես իշխանության գլխին կանգնած անձը նման հայտարարություններ անում, որովհետեւ լրագրողների մտահոգությունը, հանրության մտահոգությունը ոչ թե այն է, թե ինչ ցանկություն ունի Հայաստանի այս կամ այն իշխանությունը կամ այս կամ այն գործիչը, այլ իրենք որպես պետության ղեկին կանգնած անձանց փորձում են հասկանալ, թե որն է իրավիճակի ռազմաքաղաքական գնահատականը եւ ինչ կանխատեսումներ կարող են դրա հիման վրա ծնվել։ Ինչը Հայաստանի իշխանությունները փորձում են ամեն անգամ խորամանկորեն շրջանցել։ Մեկ րոպե ունենք, վերջին հարց Factor TV։